Շինական թույլտվությունների տրամադրման վերաբերյալ։ Անհրաժեշտ են գտնում կատարելագործել շինական թույլտվությունների տրամադրման գործընթացը։ Պարզեցնել այդ ոլորտում իրականացվող վարչարարությունը և բարձրացնել դրա մատչելիության աստիճանը։ Գործարարությամբ զբաղվելը 2018 թվականի զեկույցում անդրադարձ էր կատարվել շինական թույլտվությունների տրամադրման ոլորտին և արձանագրվել էին որոշակի խնդիրներ։ Ստեղծված իրավիճակը բացասաբար է ազդում նաև առհասարակ շինարարության ոլորտի զարգացման վրա։ Օրենսդրության համաձայն նշված թույլտվությունները տրամադրվում են տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, սակայն դրանց տրամադրման նորմատիվային մեխանիզմները պետք է լինեն հստակ, կանխատեսելի, իսկ կայացվող որոշումները խիստ պատճառաբանված։ Միաժամանակ գործող օրենսդրության ոլորտային լիազոր մարմնին վերապահված չեն ողջամիտ վերահսկողության գործառույթներ։ Ելնելով վերոնշյալից հանձնարարում եմ տարածքային կառավարման և զարգացման նախարարին, քաղաքաշինության պետական կոմիտեի նախագահին և առաջարկում եմ Երևանի քաղաքապետին 2 ամսյա ժամկետում համատեղ մշակել շինական թույլտվությունների տրամադրման գործընթացի պարզեցման, հստակեցման, գործուն էլեկտրոնային գործիքների ներդրման, ինչպես նաև ողջամիտ վերահսկողական մեխանիզմներ սահմանելուն, ուղղված առաջարկություններ և դրանք ներկայացնել կառավարության աշխատակազմ։ Պարոն Սարգսյան, 2 ամիսը շատ չի՞։ Ես ասել եմ մինչև նախորդ հանձնարարականը։ Ու մինչև դեկտեմբերի 3-րդ կես։ Պայմանավորեցինք։